մենք հնարավորություն ունենք շտկելու ամեն ինչը։ Ես ձեզ խոստանում եմ, այս պրոբլեմների լուծումը շատ արագ լուծումը տալու ենք։ Ուղղակի պետք է քանդող մարդուն փոխարինել կառուցող մարդուն։ Մարդ կա չէ կյանքում, սենց խուլիգանի պես, որ մի բան ջարդում ա, բան ա անում, հաճույք ա ստանում։ Հեռախոսի բուդկա ջարդի, մի ուրիշ ջարդի, ոնց որ հաճույքը դրա մեջ է, էլի։ Մարդ էլ կա հակառակը, որ քարը քարի վրա է դնում, դրանից է հաճույք ստանում։ Որ տեսնում է, որ ամեն օր մի բան ավելացավ։ Ոնց որ ծառը տնկես, այդ ծառը ջրելուց ամեն տարի տեսնում ես այդ աճը եւ ինչ որ տեղ հասկանում ես, որ մի լավ բան ես արել։ Մեկն էլ գալիս է կացինը ձեռին, այդ ծառը կտրում է, տանում վառում։ Հիմա մենք ծառը կտրող կացինը ձեռքին հիմարի հետևից պիտի գնանք, թե կառուցողի հետևից։ Ձեր քաղաքացին, համաքաղաքացին, ասում է, պարոն նախագահ, ՔՊ-ն նշանակում է քանդել պետությունը։